Ստարկետ հանդիպումը եւ այսպես Ուրարտուի կազմը աղում կոնկրետ մրցակցի դեմ դիմակայությունում բնականը մարզիչները համապատասխան ֆուտբոլիստեր են խաղադաշտ մտցնում Ջոնել Դեսիրե հիանալի դերքում էր Ջոնել Դեսիրեն Դեսիրե Միացավ ցախ եզրից Էդգար Գրիգորյանը սակայն Աղասարյանը որոշեց հարվածել գնային հարվածով Հիմա էլ Տուգանային Մկոյան Նազարյան չհասավ գնդակին մեծ շտապողականություն են դրսևորում իսկ Արատի գրոհի ժամանակ իրացնելու Ուրարտուն ընթացիկ առաջնությունում անկյունայիններից հետո ընդամենը 1 գոլ է խփել Արմեն Մանուչարյան եւ սա էլ կարող էր երկրորդ գոլը լինել նաև Սևանի դեմ չեղարկված խաղերը, ապա ընդհանուր առմամբ 21 գոլ է խփել, իսկ Տուգանային հրապարակումը Արատի իսկ Արմեն Մանուչարյան փոխանցում առաջ Դեսիրե միանում է Օլեգ Պոլյակովը, Պոլյակով եւ Խուան Բրավո։ Եվ միայն անկյունայինով է բավարարվում Ուրարտուն, հիշում ենք նախորդ անկյունայինները եւ այս անգամ էլ անչափ վտանգ։ Կարիտոն Այվազյան մոտեցավ նրան Մկրտչյանը Պոլյակով, Պոլյակովը սխալվեց, բայց գնդակով կրկին Ուրարտուն Էմիրանյա փրկում է Երմակովը, Էրվից սարված Նարեկ Աղասարյան բարձր է, գնդակի մոտ է, փոխանցում Մանոյանն է գնդակը հեռացնում, կրկին Ուրարտու, ինչքան շուտ է գնդակը վերադարձնում Ուրարտուն, Էդգար Մալաքյան, հարված է կատարում Մալաքյանը, հարվածել եւ որոշեց այդպես էլ վարվել Կորեն Մելքոնյան եւ Արարատը այս անգամ էլ ջրից չոր է դուրս գալիս Մարտին եւ Արարատը կարող է ծանրակշիռ խոսք ասել վերջին վարկյաններին Մանոյան եւ գնդակը չի հայտնվում դարպասում Ռազմիկ Հակոբյան պահեց գնդակը խաղադաշտի սահմաններում Էրիկ Վարդանյանը դիմեց Սանգման Ռուդիկ Մկրտչյան փրկում է Արսեն Բեկլարյանը Ռազմիկ Հակոբյան եւ կրկին Արսեն Բեկլարյան հիմա կարող է նաեւ հաղթանակ կորզել հաշվի